Tanrı yarasın lego.
շատ վրեսացնեց եւ ես ճիշտ ասած շուտ չէի լսե թե չեք խնդրեի շուտ բանից վկայություն տար շատ կուզեմ որ ես վկայությունը բոլորիս օգնության աղբյուր լինի ամեն բարեցեց օրեր առաջ տենց Եփրեմ ասորից բաց Օրեր առաջ տենց Եփրեմ ասորից որոշ հարվածներ էի կարդում ու այդ տպավորության մեջ տենց քնեցի Գիշերի գերած տեսա որ շատ իմ համար օրհնություն եղավ կարող է ձեր համար էլ լինի Ուրեմն երազի ծովի ափին էինք մեր եղբայրներից մեկը մեր հետ տենց նստած ծովի ափին տենց զրուցում էինք մեկ էլ հանկարծ մի մարդ մտավ այդ դռնից ներս մեր հետ նստեց սկսեց զրուցել Ու այդ զրույցի ժամանակ շատ հետարքիր էր։ Ու շատ ինքը նման էր մեր վաղինակ վարդապետին, ասեցի, «Վայ, մեր եղբայրը ասեց, գիտեք, ասեց, ինքը մեր հայր սուրբերից է»։ Ասեցի, «Վայ, ասեց, ինչ նման է մեր հայր սուրբ վաղինակ վարդապետին»։ Ասեց, «Չէ, ասեց, ես ինքը չեմ»։ Շատ հեգնանքով խոսած վարդապետի հասցեին։ Ես տենց ազդվեցի, ասեցի, «Բայց ինչի եք տենց խոսում, էլի մեր վաղինակ վարդապետը շատ լավն է»։ Էլի տենց հեգնական տոնով սկսեց խոսալ ու մեր եղբայրը կողքից ասեց ինքը վաղինակ վարդապետի հետ է ծառայել ուղղակի մեղքերի մեջ մահացել է ու չի հասցրել դարձիկը ու այդ ժամանակ ես ասեցի հայր սուրբ մի բան ասեք էլի դուք վարդապետ եք ու ունեք ինչ-որ բան մեզ ասելու ինքը տենց վեր կացավ տենց մեզ նայեց տենց հետևից ու ասեց դուք ամեն ինչ գիտեք ձեր փրկության համար, դուք ամեն օր լսում եք, այն ինչ որ պետք է, որ դուք փրկվեք։ Հետո որ շրջվեց, որ գնար, տենց ես իրան ասեցի, խնդրում եմ, էլի, մի բան ասեք, չէ՞ որ դուք ուսուցիչ եք, մեզ մի պատգամ տվեք։ Ինքը պտտվեց ու սենց ասեց, դու հարստություն ունես։ Ես տենց ծիծաղացի, ասի, չէ, հայր սուրբ ջան, դա իմ համար չեք ասում, ես աղքատ մարդ եմ, դեռ շատ հարուստ չեմ։ Ասեց Ես մատերը վերեց, սենց մոտեցրեց մարմնից, ասեց, արդեն հոգնակի, ասեց, դուք հարստություն ունեք, որովհետև մարմին ունեք։ Ու տենց ես ազդված, որտեղ մարմինա էլի, ինչ եք ասում հայր սուրբ ջան, ասեց, այս մարմինը ես ամեն ինչ կտայի, որ մի րոպեով իմ մարմինը հետ դառնար, ու ես մեղագայի անկեղծ սրտով Տեր Հիսուսին ընդունեի ինձ Տեր ու Փրկիչ, մեղագայի նոր մահանայի։ Բայց այսօր ես իմ ամբողջ ուժերով մեղա եմ գալիս, բայց ոչ մի օգուտ չի լինում իմ կյանքում։ Ու պտտվեց հայր սրբը, որ գնա, սենց խոսուն հայացք է լինում, որ պտտվում է, դու չի խոսում, բայց դու հասկանում ես, այդ հայացքով նայեց մեզ, ու սենց մեզ ինձ ու մեր եղբորը, որ մենք նստած էինք, ասեց, ինչ անմիտ եք, դուք չեք գնահատում այն ժամանակը, այն մարմինը, որ դուք ունեք ու դուք կարաք այս մարմինը սրբացնելով երկինքը ժառանգել։ Ու տենց գնաց հայր սուրբը, տենց ես արթնացա, բայց մի կոչ ունեմ բոլորիս, եկեք այս մարմինները օգտագործենք Սուրբ Հոգու որպես տաճար ու բնակարան, որտեղ Հիսուսը գա ու մեր մեջ գործի, սրբացնի, մաքրի, որ երկնքի արքայությանը ժառանգորդներ դառնանք։ Վարդապետի պես չզղչանք մահից հետո։ Ամեն։ Ալեն մեզ կերեմ լարիստ է։ Ճիշտն ասած մի քիչ ճամաչում եմ ասեմ այս բանը, բայց երևի շատերս ենք այս մեղքի մեջ եղել։ Տարիներ առաջ մենք տենց ընտանիքով շատ լուրջ բամբասանքի մեջ էինք, իրիկունը ոնց որ ժամարած լիներ, 8:20 հենց գալիս էր, բոլորը սկսում էինք բամբասել, մեղա Աստծո դրա համար։ Ուրեմն մի անգամ ու Աստված անընդհատ ինձ ասում էր, որ աղոթքի ժամանակ, որ
ուշադիր եղի, այս բամբասանքի մեղքը շատ քայքայիչա ու հետ կանգնեք այս բամբասանքի մեղքից։ Բայց մենք էլի տենց շարունակ, ես տենց ուշադրություն չէի դարձնում, ասում եմ, դե խոսում ենք էլի, տենց ինչ բամբասանք։ Մի օր ասի, Տեր Հիսուս, ինչ կլինի, դու ցույց տաս, այդ բամբասանքի ժամանակ ինչ է կատարվում։ Ու հերթական անգամը տենց մենք նստած զրուցում էինք, բայց այս անգամ երաշ չէր այդ ու ես տենց հստակ տեսա։ Ուրեմն մեր սենյակն է, մեր սենյակի անկյունում ես եմ կանգնած, բայց ես ինձ տեսնում եմ այնտեղ նստած մեր ընտանիքի անդամների հետ։ Ես եմ մամասա ու երկու քույրիկներս, ու սենց շատ հետաքրքիր զրույց է, անվնաս զրույց է, զրուցեցինք ու շատ նուրբ այդ զրույցից անցավ բամբասանք։ Մենք սկսեցինք բամբասել, բայց միջև այդ բամբասանքը ես տեսնում էի, որ այդ անվնաս զրույցի ժամանակ մեր դրան մոտ, մեր սեփական տունը, հայաթում դուր ունենք էլի, տեսա երկու հրեշտակներ, որ կանգնած են մեր դրան կողքերին, ու այսենց սուրերով, բաներով պահել են, ոնց որ են պալատների դռները, որ պահում են։ Ու մեր հայաթում ամբողջը տենց դիվային զորություններ են տարբեր տենց տեսակի, ու ուզում են ներս մտնեն, բայց այդ ժամանակ մենք զուգահեռ խոսում ենք ներսը սենյակում։ Երբ որ մենք սկսեցինք, ու այս դիվային զորությունները ուզում են ներս մտնեն մեր տուն, բայց երբ որ ու իրանք չեն թողում հրեշտակները, բայց երբ որ մենք այդ թեթև զրույցից հետո, անմեղ զրույցից հետո սենց ասած փոխվեց բամբասանքի, հրեշտակների դեմքը խոշորվեց ու իրանք սենց շատ ճարահատյալ բացեցին այդ բաները, սենց սուրերի նման բաներ բացեցին, ու մենք չենք տեսնում, որ այդ զորությունները այդ շատ վատ տեսարան էր ու ներխուժեցին մեր սենյակ։ Մենք այդ ժամանակ բամբասում էինք, ու այդ զորությունները տարբեր տեսակի մեծ փոքր կենդանիների տեսքով սկսեցին մեր բազկաթորի վրայով քայլել, մեր գլուխին էին բարձանում իջնում, մեր սեղաններին, ու մեր ամբողջ տունը լցվեց այդ սև զորությամբ, այդ դիվային զորություններով։ Ու տենց ես հասկացա, որ մեզ անմեղ թվող զրույցները շատ ժամանակ կործանի չա լինում մեր հոգևոր կյանքի համար, ու դա Աստված այս մեղքը, որ շատ տարածված է, մենք կարողանանք Հիսուս Քրիստոսի զորությամբ ազատագրվենք։
Հանունհոր եւ որդվո եւ հոգու սրբո ամեն։ Ուզում եմ միապես սուրբ օրս եկեղեցու մայրաթորի կամ Էջմիածնի հիմնադրման օրը մենք բոլորս մի քիչ պատմությանը ուրիշ տեսակով կամ ուրիշ տեսանկյունով նայենք։ Ինչ արում, ինչոր աղջիկներ են գալի, որոնց հայր եկեղեցին ասում է Հրիպսիմյանք և Գայանյանք, չէ, և սրանք մեռնում են, սրանց բռնում հայրը սպանում են։ Երեկ մեր քույրերից մեկը մի ավանդություն պատմեց, ոնց է Հիսուսը Թադեոսին ու Բարթեոսին կանչում ու ասում, իմ մահվանից հետո կգնաք Հայաստան, այս Թադեոսը լացարնում, ասում է, այդպես վատ մարդիկ ենք, որ այդ անբարիշտ ազգի մեջ ես մեզ ու բարկում։ Ուրեմն առաքյալներն եկել էին Հայաստան, քարոզել էին, անցել էր մոտ 250 տարի, ինչ-որ աղջիկներ են փախնում, գալիս են ուսանոցից իրանց ղեկավարով, Հրիպսի մեկույսի ղեկավարով, և սրանց հայրը բռնում սպանում են։ Դա հետաքրքիր պատմություն է։ Ես մի այս պատմությունը ուզում եմ ընդհատեմ, մի կարևոր բան ձեզ պատմեմ։ Ժամանակին մոտ մի 10 տարի, 15 տարի առաջ ես բոլորի վկայությունները ոնց են դարձել եկել, մեծ մասինը հավաքել եմ, եթե ձեր մեջ կա մարդ, որ իր վկայությունը չի գրել, տվել, թող տա, շատ լավ է, եկեղեցասիրացի արխիվը կա, մենք ընդեկը տես կդնենք, բայց հետաքրքիր բան պատմեմ ձեզ, օրինակ ինչ է, մարդը դարձել եկել էլի, բոլորի պատմությունը տարբեր է, դրա համար հրաշքները և բժշկություններն են տարբեր։ Օրինակ մեկը քարոզ է լսում, ոնց որ ես շատ ծանր հիվանդ եմ եղել, քարոզ եմ լսել, բժշկվել եմ, դա 1976 թիվն էր, հետո ուրիշ ձևեր բժշկվեցի, ծանր հիվանդացավ, դիմերն էի, ձեր աղոթքներով Աստված ինձ կյանք տվեց, Փառք Աստծո, ես բանը ինչ եմ պատմում, և դուք գոնե տեղյակ եք, թե ես ինչքան բժշկությունների եմ ներկայացել, չէ՞, ոչ մեկը մեկին նման չի, մեկը երազա տեսնում լավանում, մեկը տեսիլքա տեսնում, մեկի համար աղոտք են անում, ընդհանրապես չգիտի ու բժշկվում, դրա համար այս հարցը, բժշկությունների հարցը չի կարա գիտությունը պարզի, որտեպ իրա միանման դեպքեր չեն, օրինակ, եթե ես ակնոցս թողեմ կնգնի, ջուրը թողեմ էլի կնգնի, դրա համար գիտությունը այս հարցը կարողանում է քննի, սիստեմավորի և հայտնաբերի օրինաչափություններ, որոնցով դրանք կատարվում են, բայց այս հոգևոր աշխարհը շատ տարբեր է, շատ տարբեր, չեք պատկերացնի ինչքան տարբեր, և այս հետաքրքիր այս բանը ինչ է, որ սրանք չես կարա սիստեմավորես, գիտականորեն անալիզ, վերլուծություն անես և այլն։ Օրինակ, պատկերացրեք, ես ու դու այդ Հրիպսիմյանց կույսերի մեջ ենք, գալիս ենք, մեզ սպանում են, անիմաստ բան, բայց իրանց սպանեցին Հիսուսի անունով, և սրանք այնքան ուրախ էին, ինչպե՞ք առաքյալներին ոնց ծեծեցին, սրանք փոխանակ վատը զգան, ծեծելը ասենք չի, որ խփել էին, գանահարում էին, այսպես հայտի կտորներով շատ ուժեղ խփում էին, և հանկարծ տեսնեին մեկը կամաց է խփում, նրանք 39 հատ պտի խփեին, 40-ից մեկով պակաս, ասում է Սուրբ Պողոս առաքյալը, ուրեմն ի՞նչ է դուրս գալի, ծեծում են սրանք դուրս են եկել, ուրախ, ուրախ, հա ի՞նչ է եղել, այդ տղա խեք ուրախացել, ուրախացել ենք, որովհետև հիշում եք, գործ կարակելուց ինչ, մենք տիրոջ անունով ծեծ կերանք, ուրախացել ենք, Պողոսին ասում են Պողոս, այս գոտին կապում է Ագաբոս մարգարեն ձեռքերը, հիշում եք, և ասում է, ում նա այս գոտին, նրան պիտի Երուսաղեմում բռնեն ու կապեն,
Սպուրուր եղբայրները քույրերը լացում են, Պողոսն ասում է, եղբայրը քիչ լացում։ Ես Հիսուսի անվան համար ոչ միայն կապվելու, հապա մեռնելու էլ հոժար եմ, ինչ հետաքրքիր է։ Բայց ինչ է դրա արդյունքը, մենք չգիտենք։ Սուրբ Օգոստինոսն ասում էր, որ այդ արյունը սերմի նման է, որ պտի պտուղ տա, հետագայում, շատ առատ պտուղ։ Ուրեմն, այս մի օր մեր սրբազաններից մեկին մեզ շատ էր սիրում, եկել չգիտենք խիա սիրում, դու մի ասա, այս մարդու հայրը այն թափի եղբայրակցության հիմնադիրն է։ Մի քիչ կարագացնեմ երևի այս պատմությունը տպենք կարդակ, շատ հետաքրքիր մարդ էր։ Ասեցինք այդ ո՞նց է եղել, այդ ո՞նց է առնում այդ բանը։ Ասեց մտքով տրամաբանության անտրամաբանելի բաները, օրինակ։ Մի հատ մարդ անունը Գրիգոր, իմիջիայլոց Գրիգոր լուսավորիչը, կրոնավոր չի եղել, որ Հայաստանը դարձի ավերել։ Ով գիտեր, Սաղոսը գիտենք, սովորական հավատացյալ քրիստոնյա մարդ է եղել հեզահոգի։ Մենք սրան ասում ենք, ասես լսել եմ ձեր մոտ խոսում են, թե ինչի են քույրերը քարոզում և այլն, հա, ասի տենց խոսակցություն կա։ Ասում հայ եկեղեցին վեապարն են ես, ասեց Վազգեն առաջինը, նման բան չպտի քննվի։ Եթե մտնեք Էջմիածին, դուք կտեսնեք Գայանե Ռիպսի մեկ ույսերի ձեռը վարդապետական կավասան։ Ինչ մազալու բան։ Ուրում է եկեղեցին, մեր եկեղեցին, նման խոսակցություններ, երբ որ մեկը խոսում է, դուք սուս մնացեք, ահոթեք այդ մարդու համար, որտեղ ես չգիտի հլ է ինչ հայ եկեղեցին։ Աստված կամաց-կամաց կհայտնի։ Ուրեմն, շատ կարևոր են սրանք, ես չեմ ուզում երկարացնեմ, պատմությունը գիտեք, ուրեմն երկու շաբթի, երեք շաբթի Գայանեի և Ռիպսիմեի տոններ, չէ՞, ուրբաթ օրը շողակաթի ուխտի օրներ, շողակաթ նշանակում է, շատերը մտածում են, էտ էլ այդ քույրերից եղել, շողակաթը նշանակում է այդ այն օրն էր, որ լուսավորիչ այդ շողքը տեսավ, որ նոր երկեցինք։ Ուրեմն, մի հատ մարդ է գալի, վերջը, պարզվում է, որ այս մարդը մարդասպանի տղա է, Գրիգորը, հա, Անագի տղան է, որը սպանել է Պրտատ թագավորի հորը, հա, մի քիչ դաժան պատմություն է, բայց ինքը ինքան սիրով է ծառայել, որ Պրտատը ձեռը չի գնում սրան սպանի, շատ է սիրում, հարգում, և սրան գցում է բանտը, արքունի բանտը, այդ խոր վիրապի փոսը, և ինչ արվում տենց պատմությունը երկար բան, այս Տրտատը Նաբուկոդոնոսորի նմանը տենց վայրենու հիվանդություն է հիվանդանում։ Տանից հեռու շատ ծանր հիվանդությունը, թե ոչ խելագարությունը ոչ է, տենց ճանկեր է ունենում բան, անասնական բաներ և այլը։ Եվ սրա քույրիկը երազ է տեսնում, որ այդ Գրիգորին հանեն, ինքը կարա բժշկի։ Ես ուզում եմ մի բան պատմեմ Գրիգոր լուսավորչի կյանքից, որը չեք կարա կարդալ։ Գրիգոր լուսավորիչը ասենք 13 տարի այդ խոր վիրապում տառապեց, ուզում եմ կարճ կապեմ, այսօր շատ կարևոր մի հատ խոսակցություն ունենք։ Այս 13 տարի տառապումը ինչ սովորեց, գիտեք, առանց Աստծուն հարցնելու ոչ մի բան չանի։ Այս վերջերը շատ բարդ մի հատ վիճակից էի անցնում, որտեղ մի բան կա, քանի ամիս աղոթք եմ անում, այդ աղոթքս ոչ պատասխան եմ լսում, ոչ բան բա։ Եվ Աստված ինչ արեց, Աստված հակառակ մի տեսակ մոտեցում ցույց տվեց։ Մեր ուղեղի մտածածը լրիվ ուրիշ Աստծոց։ Հիշում եք ինչ է ասում Աստված, իմ մտքերը տարբեր են ձեր մտքերից, իմ ճամփաները տարբեր են ձեր ճամփաներից։ Եվ ես մի երկու օր առաջ մի ֆանտաստիկ բանի համար աղոթք է արել, մի երկու օր հետո այդ աղոթքս կատարվեց։ Ես ծնկեի չէ, ասի Աստված ջան,
դու ինձ ուրախացնում ես, որ աղոթքս լսում ես, որ չլի տրտմեմ այն աղոթքների համար, որ երկար ժամանակ չես կատարում։ Չեմա միտքս կարմեք, ընկալեք։ Սա շատ կարևոր բան է, որ Աստված, Աստծո ճանապարհը, մեր ճանապարհը չի, Աստծո գաղափարը, մեր գաղափարը չի։ Եվ Աստված ողորմությամբ մեզ այցելեց, փառք իր։ Եվ այսօր եկեղեցին, երբ որ տոնում է այս միասնի տոնը, այս պատմեցի այդ կարևոր բանը, որ այդ խորանի այդ սեղանը, զոհասեղանը կամ պատարակի այդ սալը Գրիգոր լուսավորիչը դրեց հենց այնտեղ, որտեղ հեթանոսական տաճարի կրակարանն էր, որտեղից դևեր էին հանում ժողովրդին մոլորեցնելու համար։ Մի կարճ պատմություն էլ պատմեմ, թե իմանաք ինչա կախարդությունը։ Մեսրոպ Մաշտոցի կենսագիրները մի հետաքրքիր բան են պատմում։ Ասում են, սա գնում է մի տեղ, որտեղ ամենասաղ աշխարհը գիտի, որ այդտեղ դիվայն կենտրոն է։ Ասում է, այդ ժողովուրդ է գյուղի, մենակ այդ թուղթու գիր բան կախարդություններով էին փող աշխատում։ Եվ ասում են, նստած էին, նայում էին հանգարց հղի մեկը, որ գնա, այդ երեխեն, որ հլը չի ծնվել, դրան կախարդեն։ Սրանց ուխն ու մի ծուծը դրանով էր զբաղված։ Իմի ջայլոց ես ես գուշակների, մուշակների համար ձեզ մի բան է լսկուշացնեմ, մեջը կան ուղակի անտերուտուս մարդիկ են, կատակ են անանվան, բայց ես ասեմ, որ դրանց միջոցով չարը կարողանում ներգործի։ Տերը թող մեզ հեռուպահի։ Ուրեմն, այս Գայանեն ու Հռիփսիմեն խոչը գիտեն, որ իրանք պտի մեռնեն, Գրիգոր լուսավորիչը պտի գա, իրանց այդ վկայարաններ սարքի, հա։ Դեց բաներ չէ գիտեն, սրանք հավատքով հակառակ բաներ են ասում, և պատմում են, որ Հռիփսիմեն շատ գեղեցիկ եղել տեսքով, և այս տրդատը, որ նա է, տեսել է չգտաղ մի բանը, ասել է, բռնեմ քեզ, ուղարկեմ Վեսպասյանոս կայսրին, որ հավանել է քեզ, էսի ասում է, ես չեմ ուզում, չեմ գնա, ասում է, դե իմ կինը դա, ասում է, ես ինձ ուխտ եմ Արևածն, որ չեմ ամուսնանա։ Նույնիսկ մի 50 տարի առաջ, երբ որ ես ջահել փոքր էի, ես խոսք տալը մեծ բան էր, մարդիկ ասում էին, ոնց կլի, ես խոսք եմ տվել, ամաչում էին, Աստուն էլ չէին հավատում, ամաչում էին, որ բերանից այդ խոսքը դուրս է եկել ու ինքը չպահի։ Սա շատ կարևոր, ինչ եմ ասում, որտեղ հասարակությունը, հասարակական ընթացքը բավականին փոխվել է։ Պողոս Սրբազյան Առաքյալը ասում է, Աստծո օրենքի գործերը մարդիկ իրաց մեջ ցույց են տալի, իր ձևի, իրաց խղճի հանդիմանությունով և իրանու արգելելով կամ թույլատում լինելով, ասում են, այ այդ բանը լավ է, այդ բանը մի արա։ Ռուսաստանում մի հատ մարդ, մի հատ ջահել երեխա, այդ քիթը միթը սաղ տատուի արել, այս մարդը, չեմ ասում, կարդացիք այդ մի երկու առաջ, այս մարդն ասել, տղա ջան, նեղ քեզ, էդի մի արա, ատրճանակն անեք ու մեր։ Այսինքն հասարակությունը շատ փոխվել է, և այս հասարակության մեջ խոսքը, ուխտը, երդումը, պահելը, դարել է մի հատ դժվար բան։ Մենք, որ Քրիստոսի անունն ենք վերցրել մեր վրա, Տերը թող մեզ առաջնորդի, որպեսզի Քրիստոսի հավիտենական շավիղներով ընթանանք, ամեն։ Մեր եպիսկոպոսներից մեկը, որ եղբայրակցությունը շատ էր սիրում, ես բերել եմ հատուկ, որ կարդամ ձեր համար, Թորգոմ արքեպիսկոպոս Մանուկյան, պատրիարքն էր Երուսաղեմի, մի գիրք ա լույս տեսցրեք, կարծեմ թե ստեղ ունենք, ուր Արաքսյան, ունենք, հա, թե հեռույա չես տենա, կոչվում ա Սուրբեր, պատմում ա, թե ինչ օգուտ կարող ենք քաղել Հռիփսիմյանց, Գայանյանց ույսերի օրինակով։
Ավելի հեշտ է Հիսուսի վարդապետությանը հետևել, երբ ձեր սիրելի բարեկամները քրիստոնյա են։ Ավելի դյուրին է բարի եւ ուղիղ գործեր կատարել, երբ քրիստոնյա մի խմբի մաս ես կազմում։ Մենք այսօր էլ կարող ենք Հիսուսի եղբայրներն ու քույրերը լինել եւ հետևել Հռիփսիմեի Գայանեի օրինակին, միշտ մեր տիրոջը հաճելի գործեր կատարելով։ Հետաքրքիր է այս լուսավորչին, որ այդ խոսից հանում են, որ վիրապից ջանը լրիվը տենց սև առնում ու շատ նիհար առնում, մահվան մոտ վիճակ առնում, և ասում է, քեզ հանել ենք, որտեղ մեր թագավորը հիվանդ է, ինչ կլինի բժշկի, 5 օր աղոթք անում, և ժողովրդին կոչ անում, որ աղոթք անեն, կոչվում է այս աղոթքի օրերը առաջավորած պահ, հիշում եք, և ես առաջ մտածում էի, Գրիգոր լուսավորիչը այդ աղոթքի պարգևը ունի, ինչի՞ չի մի րոպեում բժշկել թագավորին, 5 օր հարցրել է, աղոթեմ իր համար, կբժշկվի թե չէ, շատ լուրջ բան է, երբ որ մենք ամեն բանի մեջ հնդրենք Աստծո առաջնորդությունը, և կտեսնեք ինչ պատվի են արժանացնում Գրիգորին, Հայաստանը դառնում է քրիստոնյա, ես մի բան ուզում եմ իմ մասին պատմեմ, ես անաստված ընտանիքից եմ եղել, բայց մամաս եկեղեցի մտնելով, գլխաշոր մտնելուց առաջ գլխաշոր էր պաչը կապում և պատի քարերը համբուրում էր, մինչև հիմա ես հենց եկեղեցի չեմ մտնում, դե անպայման այդ քարերը պաչեմ, և ես գնում էի միացին, այդ քարերն էի պաչում, բան մտնում էի եկեղեցի, անաստված տղա, մինչև այդ խորանի առջև ծնկի գալը, Սուրբ խորանը, հիշում եք, ինչ միասնի մայր տաճարի մեջ տեղնա, հենց ծնկի գալը, մի ուրիշ բան է ես գա, ես մոռանում էի, որ ես անաստված եմ, ես չէի էլ մտածում, որ հավատացյալ եմ, մենակ գիտեի, որ այդտեղ որ ծնկի եմ գալը, այդ տեղը Սուրբ տեղը, հետո երբ որ քրիստոնյա դարձա, մտածեցի, որ այդքան 1700 տարի այդտեղ հազարներով, միլիոններով մարդիկ աղոթք են արել, և այդ տեղը սրբության մի տեղը։ Այսօրվա եկեղեցու նյութից մի քանի բան ուզում եմ կարդամ և ավարտենք։ Մենք շատ եմ ուզում, որ այսօրվա Լիլիթի պատգամը մեր սրտերի մեջ Աստված դրոշմի, մենք տեսնում ենք այսօր մի բան մեր եկեղեցուն, որ միշտ ասում եմ ես վերջերս, մենք տեսնում ենք եկեղեցին սրաթռիչք վերաբարձանը, մենք լսում ենք քարոզներ, որ երբեք չենք լսել, 76 թվականին, երբ որ ես սկսեցի ավատացյալ դառնալ եկեղեցի գնում, մի հատ քահանա Քրիստոսից խոսում էր, ուրախանում էինք, որ Քրիստոս անունը տվել է, այսօր ոչ միայն Քրիստոսին են անունն են տալի, նրա արյան մասին են խոսում, ասում են հաղորդությունը Հիսուսի մարմինն ու արյունն է, մի դեպք ուզում եմ տես, դաժան դեպք է, բայց պատմեմ, քույրերից գնացել են եկեղեցին, Սուրբ Հովանես ծունկ են եկե աղոթք են անում, քահանաներն ասում են ծունկի մի եկեք, ամոթ է ծունկ եք գալ, ես որ թիվն է, և մեկը եկես քույրերին խփելու քացը, որ քեք ծունկի գալ, այսօր ես չեմ հավատում Հայաստանում նման դեպք, որտենց դեպքը լինի, իսկույն կգրենք և այդ մարդուն կհանեն, անպատիժ չի կարա մնա, այսինքն եկեղեցի շատ է փոխվել, Երևանում համարյա եկեղեցի չկար, Սուրբ Սարգիսներ, Սուրբ Հովանեսներ և Սուրբ Զորավարը, տեսել եք Զորավարը, ինչ է, փոքր, մատուկ էր, այսօր եկեղեցիներ են սարգում, հսկա մեծ, ասում ենք լավ է, կգնանք հանգիստ, մարդ չի լինի, քիչ մարդ կլինի, հենց գնենք, դեռ մենք լիքն է, ասում ենք լավ, մի քանի ամսից գնանք,
քիչն են էլի հանգիստ նստենք գնանք դու մեկ ավելի են շատ ացել ես աստծո փառքն է մեր եկեղեցին սրընթաց արտնություն ապրում եւ ես շատ եմ ուզում որ այս բանը չմոռանա ինչ է հեսա կասեմ հələ լսի առակած գրքի մեջ Իմաստությունը իր տունը շինեց ու իր 7 սյուները կանգնեցրեց։ Անասունները մորթեց, իր գինին խառնեց ու իր սեղանը, զոհասեղանը պատրաստեց։ Լավ բան արե։ Եսի Աստված արե։ Ու իր աղախիններին ուղարկեց քաղաքի բոլոր տեղերը կանչեն, ով որ պարզամիտ է թող այստեղ գա։ Պակասամիտ Եհովին ասեն, եկեք իմ հացիս կերեք, խառնած գինիցս խմեցեք, հիմարությունը թողեցեք, որպեսի ապրեք, խոհեմության ճամփում եք քայլեք, Տերը թող օրհնի, սկոչը։ Եվ ուրիշտեղ Հիսուսը պատմում է այդ մեծահարստի մասին, որ հսկա պատրաստություն տեսավ, ասեց, եկեք, քեփ եմ անում, հարսանիք եմ անում։ Չէ, ասի, մենք այնքան զբաղված ենք, հիմա ո՞նց ես զբաղված։ Դու եթե Քրիստոսին հավատում ես, Աստծուն հավատում ես, այս կիրակի օրը ո՞տի լրիվ Աստծուն տաս, չէ՞։ Բայց մենք շատ զբաղված ենք։ Քույրերը երբ որ ինձ ասում են, ի՞նչ անենք, ասում եմ, թե առաջ լվացք եք արել, հիմա մեքենան անում։ Այդ ձեր չարչարանքի ծախսած ժամանակների տարբերությունը աղոտ քարեք ասենք ես 10 րոպեմ ծախսում լվացքը պատրաստելու մեքենան եմ միացնում առաջ 2-3 ժամ աղոտք է անում մնաց 3.5 ժամ օրը աղոտ քարա ամեն լվացք անելուց մենք աստծո պատվերները խառնակում ենք եւ գլխի չենք թե ինչ ենք ուզում Ես կյանքից, որն է ես կյանքի մեր նպատակը ուղարտվածությունը։ Իմաստությունը աղաղակում է, հանճարը ձայնակցում է, նա բարձր տեղերի գլուխը շավիղների մեջ է մնում, նա դռների մոտ քաղաքների բերանն է մնում, դռների մուտքը աղաղակելով ասում է. «Օ մարդիկ, ձեզ եմ կանչում»։ Եվ իմ ձայնը մարդոց որդիներին է, ով տգետներ իմաստություն սովորեք, ով անմիտներ ուշադրություն արեք, լսեք, որովհետև ազնիվ բաներ պիտի խոսեմ, շրթունքներս պիտի բանամ, ուղիղ բաներ պիտի խոսեմ, իմ քիմքս ճշմարտություն պիտի խոսի, շրթունքս անբարշտությունից զզվում է։ Ինչ բան ասում, հա։ Եվ Երանի մեզ ես աստծո ձայնը լսենք ու աստծո շավիղների մեջ ընթանանք փառքի համար, աստծո փառքի համար, ամեն։ Ամեն։ Կարճ ուզում եմ ավարտեմ այսօրվա պատգամը, որ Մայրաթորի գովքն է, որ մինչև հիմա աշխարի բոլոր ծերերից գալիս են Մայրաթոր Սուրբ Էջմիածին, նայում են, ծունկ են գալի կամ աղոթում են եւ տեսնում են աստծո փառքը, աստծո զորությունը։ Տերը թող մեզ բոլորիս օրհնի, ամեն։ Այս մարդիկ հավաքվեցին, որ հացը ուտեն, աստծո պատրաստած գինին խմեն, ի՞նչ է դրա իմաստը։ Դուք էլ կենթանի քարերի պես շինվեք, հոգևոր մի տաճար, Սուրբ Քահանայություն, Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծոն հաճելի հոգևոր պատարագներ մատուցելու, որովհետև գրքի մեջ էր գրված է, ահա Սիոնի մեջ ընտիր պատվական անկյունի մի վեմ եմ դնում, ով նրան հավատա, վնաս պիտի չամաչի, ուստի ձեզ հավատացյալների պատվական է, բայց անհավատներին այն քարը, որ շինողները անարգեցին, նա անկյունի գլուխը եղավ,
գլորվան բև գայթակղության քար նրանց, որ խոսքին չհավատալով գայթակղվում են, որի համար սահմանված էին։ Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսի հրճակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից իր սքանչելի լույսին կաչեց, որ մի ժամանակ ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ առանց ողորմության էիք, բայց հիմա ողորմություն գտաք, ամեն։ Շատ կարճ ողանդակալից, բայց մի հատ դժվարություն կա, ոնց որ այսօր մեր քույրը պատմեց, դա մեղքն է։ Մենք պետք է մեղքից ոչ թե սզվենք, մատնենք, այլ մեղքի համար կարողանան Քրիստոսի խաչով մեռնենք, որպեսի Աստծո զորությունը հայտնվի մեր տկար մարմինների մեջ։ Այս բանի համար շատ կարևոր է, որ մենք չլնի հպարտությամբ այդպես գոռոզանանք, հապա խոնարությամբ Աստծո առջև կանգնենք։ Այս լուսավորչի հետ կապված մի դեպք ուզում եմ ձեզ պատմեմ։ Մեր հայրերը մի քանի տեղ շատ տեսել են մեր ազգի ոչ այդքան լավ վիճակը և լացելով աղոթքներ են արել, ու Աստված Քրիստոսով մեզ պատասխանը տվել։ Ասել է, ես ես լուսավորչի խաթեր, ես ազգը մինչև աշխարի վերջը պետք է պահպանեմ։ Այսօր մենք նայում ենք մեր ժողովրդին, մեր վիճակը այդքան էլ լավ չի, ես չեմ ուզում ասեմ բան, բայց ես վիճակից մի փրկություն կա, եթե Աստված որոշ միջամտություն անի մեզ, Տերը թող բոլորիս ողորմի։ Amen.